Արայան նասուն, խիճը արդեցիր է աղջկա վիզը, արես ես գլոբուսը կտամ գլխիտ. Աղպե, բայց կե խպես գլխիս, կեզ ինչ հետաքրքրա հարցրա կասամ էլի. Դու ես ջարդե վիզը? Հա. Խի այդ տավար. Շեվ ջան չէի ուզում, պրոստը մաշնի մեջ սեքսով ենք զբաղվում, գլուխը դայաղը յարը աբիվքին, նա տանհարմար շարժում արեցի, թափով բրդի կրտոց լսա մեկը ու թուլացավ. Կարող է ուշ ներգնացե, արա, ստուգեիր, սաղա, սաղ չի. Չէր շնչում, պուլսը չկար. Դու բժիշկ ես արա, տանը իր հիվանդանոց, կարողը կարում էին փրկեն. Դո չէ այդ ցավը տանը, մարդովիզը որ ջարդում էլ ոնց կարա սաղ մնա. Հիվան դահանցը տանայի մենթեր կներս մլից ոստիկանները գալու էին լծվեն, հենա տարա միտը կցի ասի կտնենք թաղեն, էլի։ Լսի այդ տղա, ո դու գյուլնած տատը չես, ես ինչ հեքիաթ ես պատմում, կու կարծիքով ստե մարդ կա որ կհավատա, հա քո ասասներին։ Արմեն ինչ կա, ինչ ասում։ Շեֆեսի հեքիաթա պատմում, սաղ վերցնում է իր վրա։ Ոնց սաղ վերցնում է իր վրա։ Բռնաբարությունն է։ Լսի արա, քո ածական անունը դրել են քո կարուսպասկի համար, թե բթամտության պատճառով։ Դու գոնե հասկանում ես, որ հենա այն կողքի սենյակում սմբուլը արդեն գրում է, բացատրություն է տալիս, որ աղջկան գողացել եք երկուսով, որ ինքը բռնաբարել է աղջկան, բռնաբարելուց հետո քեզի հրամանատվել, որ վիզը ջարդես, որովհետև մենակ դու կարայիր քո այս ֆիզիկական ուժով դրա վիզը ջարդեիր, հո ինքը չէր կարա այդ սապլյակը։ Շևջան, ի՞նչ բռնաբարություն, երկուսի ցանկությունով սեքս ա եղել։ Շեֆի տղուն ճամփինը միջացրել, ես ու այդ քազնը մնացել ենք մաշնում էր, որ սեքս անենք։ Լավ, ընդունենք ճիշտ ես ասում, բախի ասեմ բուլը տենց բան գրում։ Ինքը տենց բան չէր կարա ասեր, երևի վաղցրել եք, ծեծել եք, ես իմ ինչ է կարե, եսը շեֆն է իմանա սաղիտ պատժելու է, ոչ մեկը տանպատիս չեք մնալու։ Այդ սպանությունն է միամիտ է եղել, ինձ դրա համար ինչ է ասում, թող դատեն, կնստեմ կայելնեմ։ Արմեն, ես դուրակը չի կարում հասկանա իրավիճակը, ոնց որ դու էլ լավ չես բացատրել սրան։ Շեֆ ջան, չհասցրեցի, հենց սկսեցի խոսել, սրազու էսի սկսեց վիզվել, գալել թե ես եմ արել, շեֆի տղեն հետս չի եղել, մենակ եմ եղել, ցույց հեքիաթներ է պատմում։ Հա դե պարզա, սովորական տակտիկա է, սրանց նման հաբրգած անպատիժ մնացած սրիկաների համար։ Ապե ջան, չեմ հասկանում, գիտես ես անգամ էլ ես պրծնելու, հասկացանք սա ձեր ձեռագիրն ա, գործելա ոչն ա, պրոստ այդ ձեր տակտիկայով, թե փող տալով, վախացնելով, բերանները փակելով, միշտ ընտրել եք խեղճ ու կրակ անմեղ երեխեքի։ Ես ինչով ա տարբերվում մյուսներից։ Ուզում եմ ասեմ, որ հիմա, այս անգամ, մեծ պրոմուխ եք տվել։ Դե հիմա, ես թվարկեմ տարբերությունները, դու լսի։ Նախ այն բանով, որ ես գործով ես եմ զբաղվում, ու այդ աղջիկը զոված ազատամարտիկի երեխա էր, տնական աղջիկ, տնական երեխա, ու հետո այդ աղջկա հերը իր կյանքը տվել է, որ ես երկրում խաղաղություն ունի, որ քո նման սրիկաները ու սմբուլի նման կարողանան վայելեն ես երկիրը, ոչ թե նամուսով ու անարատ երեխեքին տանեք ձեր կայֆի համար, բռնաբարեք ու սպանեք։ Ընեսպոր պրոմող տվիր եզո, ստեղ պայմանական կամ ցածր սրոկի մասին խոսք ընդհանրապես չի լինի։ Ստե 15-ից ցմահ, հնես որ եթե գլխիդ մեջ բացի թեփից մի բան էլ կա աշխատող, հլը մտածի, արժի դրա տակ մտնել, թե չէ։